այս լուսումները չպետք է անենք միայն մեր ներքին քաղաքական շրջանակների համար, այլ նաև առնվազն հայտարարության տեքստը պետք է պատշաճ կերպով նկարագրական և գնահատականների մասով հստակ լինի, պետք է թարգմանվի նաև արտասահմանյան մեր գործընկերներին այս տարվա ընթացքում այդ խնդրի մասին հիշեցնելու համար։ Մենք չենք ուզում զուգահեռներ անցկացնել ադրբեջանական քարոշչության այն գերակայության հետ, որ վերաբերում է Խողոջալեի դեպքերին։ Գիտեք, նախագահն Ստրասբուրգում ունեցած իր ելույթում և հարցապատասխանի ժամանակ շատ հստակ տվեց և քաղաքական և մարդկային գնահատականներ ադրբեջանական այդ ամբարո մանիպուլացիաներին, բայց բոլոր դեպքերում մենք ունենք փաստական շատ մեծ նյութ և Սումգայիթյան ջարդերի հետ կապված և դրան հետևած հայերի նկատմամբ ունեցած դաժանությունների, վայրագությունների և ֆիզիկական ոչնչացման սպառնալիքների և դեպքերի հետ կապված, որոնք պարզապես բարձրաձայնման կարիք ունեն, ևս մեկ անգամ բարձրաձայնման կարիք ունեն, որովհետև չմոռանանք նաև, որ և եվրոպական, և ռուսական, և ամերիկյան քաղաքական շրջանակները այս 30 տարվա մեջ փոխվել են, եկել են նոր մարդիկ, եկել են նոր դեմքեր, որոնք այդքան լավ տեղեկացված չեն խնդրից, և մեր պարտքը պետք է լինի մշտապես պահել այս խնդիրները օրակարգում, և չմտածենք հանկարծ, որ բոլոր արդեն գիտեն ով է արդարը, ով է ճիշտը և ինչ է եղել, բացի նրանից, որ կա որոշ շրջանակներում լոբիստական շրջագրգռվածություններ և այլն, կա նաև տեղեկացված չլինելու խնդիրը, որովհետև պատկերացրեք, եթե Հայաստանում 30 տարվա մեջ քանի սերունդ քաղաքական գործիչների փոխվեց, ապա նույն քանակությամբ մարդկային դեմքերի քաղաքական որոշումներ կայացնող մարդկանց փոփոխություններ են եղել նաև միջազգային քաղաքականությամբ զբաղվող մարդկանց մոտ։ Հետևաբար այս խնդիրը պետք է առնվազն որոշակի պարբերականությամբ, չեմ ասում 3 տարի, 5 տարի, բայց որոշակի պարբերականությամբ պետք է հասու դառնա միջազգային հանրությանը, և այստեղ լսումները ես պատկերացնում եմ որպես քաղաքական կարևոր ակտ, որը կավարտվի նաև որոշակի իրավական գնահատականներով և կունենա նաև արտաքին լսարան, ինչը պակաս կարևոր չէ, քան միայն մեզ մոտ այս խնդրի արձրացումը։ Տեսեք, ես հեռու եմ այն մտքից, որ մենք պետք է բացառապես այս զոհերի կերպարի մեջ տեղավորվենք և մեր հոգեբանություն ու քաղաքական գործողությունների ծրագիրը կառուցեն զոհ լինելու Վարդույթի շրջանակներում։ Ոչ, մենք զոհ չենք, բայց մենք դարձել ենք քաղաքական հայատյաց քաղաքականության զոհ, և այդ զոհ դառնալով անդերձ վերապրել ենք ու ստեղծել ենք առնվազն 2 պետականություն։ Հետևաբար այս տրանսֆորմացիան նաև պետք է ունենա քաղաքաիրավական, քաղաքական և իրավական դրսևորումներ, և այս խնդիրը գալիս է նաև որոշակի քաղաքական հետևություններ ունենալու, որովհետև գիտեք, որ այս տարի մենք ունենք նաև գլոբալ ֆորում ցեղասպանության կանխարգելման նվիրված և դատապարտման նվիրված նաև կոնվենցիայի 70-ամյակին, ինչը նույնպես պետք է դառնա խորհրդանական դիվանագիտության այս տարվա օրակարգային հարցերից մեկը, և այլն։